Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 3-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Խոյեր, ուշադիր եղեք ձեր խոսքերին և արարքներին, այսօր խոյերին հավանական է վեճեր և կոնֆլիկտներ ընտանիքի և գործընկերների հետ։ Մի քննարկեք մարդկանց իրենց արարքների համար և մի բողոքեք, սա ձեզ ոչ մի լավ բանի չի բերի։ Ձեր անզգույշ խոսքերը կարող են լրջորեն վիրավորել մարդուն։ Տղամարդկանց համար զգույշ եղեք չմտածված որոշումներից, կասկածելի գործարքներից ու ծանոթություններից։ Այսօր աշխատավայրում ուշադրության կենտրոնում կլինեք, կանխամտածված գործողություններն ու որոշումները կարող են ձեզ հասցնել հաջողության։ Երեկոն անցկացրեք ընկերների կամ ընտանիքի հետ, լցված նոր ուժերով և էներգիայով։ Կանանց համար այսօր ամբողջությամբ կսուզվեք աշխատանքային հարցեր լուծելու մեջ։ Ղեկավարությունը կգնահատի ձեր ներդրումը ընդհանուր գործում և հնարավոր է նյութական պարգևներ ստանաք։ Բայց դուք կկարողանաք երեկոն ամբողջությամբ նվիրել ձեր անձնական կյանքին։ Ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ և լավ նորություններ։ Անձնական կյանք. Տրամադրության փոփոխություններ են սպասվում, շատ էմոցիոնալ կլինեք, բայց ձեր զուգընկերոջ մեջ դուք աջակցություն և ըմբռնում կգտնեք։ Կիսվեք ձեր դժվարություններով և անհանգստություններով, և ձեր հոգին անմիջապես կթեթևանա։ Երեկոյան ավելի լավ է ռոմանտիկ ընթրիկ պատրաստել կամ գնալ կինոթատրոն կամ նաև սրճարան։ Ֆինանսներ. Մոտենում է փոփոխությունների ժամանակը, և դուք պատրաստ եք դրան։ Ձեր ներքին վստահությունը ձեր բոլոր ջանքերի բարենպաստ արդյունքի նկատմամբ ձեզ ուշ կտա հաղթահարելու, ձեր նպատակին հասնելու ճանապարհին, առկա բոլոր խոչընդոտները։ Սկսեք փոքր քայլեր անել, և արդյունքները երկար սպասեցնել չեն տա, ձեր ֆինանսական վիճակը կսկսի բարելավվել։ Օրվա կարևոր ժամը 14-ից մինչև 16:00-ն է, հաջողակ գույնը սպիտակը, օրվա ընթացքում մի փոքր կարող եք անհանգիստ լինել։ Ցուլեր. Ցուլերն այսօր չպետք է սկսեն հարցեր պարզել գործընկերների ու սիրելիների հետ։ Դուք պետք է գտնվեք նույն հարթության վրա, ինչը ձեր զրուցակիցն է, և այդ ժամանակ փոխազդեցությունը կլինի ամենաարդյունավետը։ Դուք պետք է սովորեք լինել ճկուն և սկսեք կառուցողական երկխոսություն կառուցել ձեր զուգընկերոջ կամ զրուցակցի հետ։ Հնարավոր են ֆինանսական դժվարություններ, բայց դրանք կարճաժամկետ կլինեն։ Տղամարդկանց համար ձեր կյանքում բարդ շրջան է սկսվում, բայց մի հուսահատվեք, ընկերներն ու գործընկերները ձեզ կաջակցեն ու սիրով օգնության ձեռք կմեկնեն։ Վստահելի ընկերների հետ դուք կարող եք իսել ինչպես դժվարությունները, այնպես էլ ուրախ պահերը։ Մի թուլացեք, կյանքում ոչ մի դժվարություն ձեզ չի կոտրի, իմացեք, որ դուք հաջողության ճանապարհին եք։ Կանանց համար ցուլը չպետք է հուսահատվի, դուք կարող եք հիմա զգացմունքային անկայունություն զգալ, բայց դա ժամանակավոր է։ Շուտով ամեն ինչ կլավանա և ամեն ինչ կսկսի վերել կապրել։ Աշխատավայրում դուք կկարողանաք դրսևորել ձեր լավագույն կողմերը, ինչը ղեկավարության կողմից աննկատ չի մնա։ Հնարավոր է նաև աշխատավարձի բարձրացում։ Սիրելիի հետ հարաբերություններում ամեն ինչ ներդաշնակ կլինի։ Անձնական կյանք. Զուգընկերոջ ընտրությանը մոտեցեք ծայրահեղ զգուշությամբ։ Մեծ է անարժան մարդու հետ հանդիպելու հավանականությունը, ով հարաբերություններում օգուտներ կփնտրի։ Եթե արդեն հարաբերությունների մեջ եք, զգուշացեք վեճերից ու տարաձայնություններից։ Փորձեք փոխզիջում գտնել ցանկացած վեճում, որը նաև կծայքի այդ օրը։ Միշտ հիշեք, որ թեկուզ վատ խաղաղությունը ավելի լավ է, քան լավ վեճը։ Ֆինանսներ. Եթե վախենում եք ֆինանսական ներդրումներ անելուց, ապա այսօր ցուլերի համար սկսելու ճիշտ օրն է։ Եկամուտը կգերազանցի ձեր բոլոր սպասելիքները։ Մտածեք, որ թե որտեղ ծախսել այդ գումարը, որպեսզի անսպասելի շահույթը ոչ թե վատնվի, այլ օգտակար լինի։ Կիսեք ձեր էներգիան ուրիշների հետ, սա ձեզ ավելի էներգիա կտա։ Մի մոռացեք հանգստանալ և ժամանակ անցկացնել ձեր սիրելիների հետ։ ժամանակ գտեք նաև հանգստանալու համար։ Ձեր կարևոր ժամը 12:30-ից մինչև 14:00-ն է, իսկ գույնը կարմիրը։ Եկվորյակներ, այսօր դուք ինքներդ ձեզ կապացուցեք, որ բավականին հյուրընկալ եք, ով հյուրեր է ընդունում իր տանը։ Այսօր ձեր ժամանակի մեծ մասը կնվիրեք ձեր ընտանիքին, բայց չպետք է ամեն ինչ վերցնեք ձեր վրա։ Օգնություն խնդրեք ձեր սիրելիներից, և նրանք ուրախ կլինեն օգնել ձեզ։ Դուք պետք է բարեգործություն անեք կամ պարզապես կերակրեք թափառող կատվին կամ շներին։ Տղամարդկանց համար եկվորյակները պետք է մի փոքր չափավորեն իրենց եռանդը։ Ձեր համառությունը սկսում են յարթայնացնել ձեր շրջապատին, հատկապես ձեր գործընկերներին։ Մեծ ձեռքբերումները հետաձգեք ավելի ուշ, իսկ այսօր օգնեք ձեր մտերիմներին իրենց գործերում։ Մի մասնակցեք կասկածելի հանդիպումներին, դրանք ձեզ ոչ մի օգուտ չեն բերի։ Երեկոյան կարող եք սպորտով զբաղվել։
Կանանց համար, երկվորյակներին առջևում ծանրաբեռնված օր է սպասվում։ Մինչև օրվա վերջ դուք կարող եք հոգնած լինել, օգնություն խնդրեք ընկերներից կամ ընտանիքից, դա ամեն ինչ ավելի արագ կդարձնի։ Նոր ծանոթության հնարավորություն ունեք, որը կավարտվի ընկերական հարաբերություններով, բայց եղեք նոր առաջարկների և գաղափարների համար։ Անձնական կյանք. Մոլորակներն այսօր ուժեղ ազդեցություն ունեն երկվորյակների վրա։ Ամեն րոպե տրամադրությունը կարող է փոխվել լրիվ հակառակը։ Զգացմունքների ու հույզերի պորտկումը կարող է բացասաբար ազդել սիրելիի հետ հարաբերությունների վրա։ Որպեսզի դա տեղի չունենա, խոսեք միմյանց հետ այն մասին, թե ինչն է ձեզ անհանգստացնում։ Թերևս այս զրույցը կօգնի ձեզ բացահայտել միմյանց մեջ նոր կողմեր։ Ֆինանսներ. Բարենպաստ օր է գործարարների համար և այն գործարարների համար, ում գործունեությունը առևտրի հետ է կապված։ Այսօր երկվորյակների համար հիանալի օր է պայմանագրեր կնքելու և գործարքներ կնքելու համար։ Արդյունքները չեն ուշանա, շահույթ կստանաք։ Մի վախեցեք ոչ սովորական որոշումներ կայացնելուց։ Դրանք կարող են ձեզ տանել հաջողության։ Օրվա կարևոր ժամը 19:00-ից մինչև 20:00-ն է։ Բարենպաստ գույնը կանաչն է։ Խեցգետիններ. Խեցգետիններն այսօր կյանքին պետք է հումորով մոտենան։ Պետք չէ չափից ավելի արձագանքել ուրիշների արտահայտություններին։ Պարզապես սկսեք ընդունել մարդկանց այնպիսին, ինչպիսին նրանք կան, և մի փորձեք փոխել նրանց, ձեզ հարմարեցնելու համար։ Այդպիսով գործընկերների հետ հարաբերությունները կբարելավվեն, իսկ մտերիմները կբացահայտեն ձեր բոլորովին նոր կողմերը։ Տղամարդկանց համար այսօր կկարողանաք լիարժեք դրսևորել ձեր կարողություններն ու տաղանդները։ Հիանալի օր է նոր ձեռնարկումների և ձեռքբերումների համար։ Բայց եթե դուք մտադիր եք իրականացնել թանկարժեք նախագիծ, ապա ավելի լավ է ներգրավել գործընկերների աջակցությունը։ Դուք պետք է որոշումներ կայացնեք միայն այն բանից հետո, երբ ուշադիր կշռադատեք դրական և բացասական կողմերը։ Կանանց համար կունենաք անսպասելի հանդիպում հին ընկերների հետ։ Փորձեք շփվել չեզոք թեմաների շուրջ, առանց անցյալի դժգոհությունները բարձրաձայնելու։ Ցույց տվեք համառություն և հաստատակամություն ձեր աշխատանքում և հաջողությունը երկար սպասել չի տա։ Ձեր ֆինանսական վիճակը զգալիորեն կբարելավի, եթե ամենջանք գործադրեք դրան հասնելու համար։ Անձնական կյանք. Հնարավորություն կունենաք փոխել ձեր կյանքը դեպի լավը։ Ձեզ անհրաժեշտ կլինի վճռական գործողություններ։ Փոխեք ձեր սանրվածքը, գնացեք գնումների նոր և ժամանակակից տեսք գտնելու համար։ Վերանայեք ձեր զգեստապահարանն ու սովորությունները։ Հենց այս փոքրիկ փոփոխություններով փոփոխություններ կսկսվեն ձեր անձնական կյանքում։ Ավելի հաճախ զբոսնեք, մի մերժեք սուրճ խմելու առաջարկները կամ պարզապես զբոսնել։ Ֆինանսներ. Կարող եք լիովին ապավինել ձեր ընտանիքին և ընկերներին, այսօր նրանք որոշիչ դեր են խաղում ձեր մասնագիտական գործունեության և նյութական բարեկեցության մեջ։ Նրանք կարող են օգնել և արժեքավոր խորհուրդներով և գումարով։ Մի մերժեք այս օգնությունը, դուք դեռ հնարավորություն կունենաք շնորհակալություն հայտնել նրանց, երեկոյան փորձեք հանգստանալ։ Դուք կարևոր ժամ և գույն այսօր չունեք։ Առյուծներ. Ձեր շփումներում զուսպ եղեք։ Այսօր մեծ է մտերիմներին ու գործընկերներին վիրավորելու հավանականությունը։ Նրանց հասցեին անզգուշ նետված արտահայտությամբ։ Ձեր չափից ավելի դյուրագրգռությունը կխանգարի ձեր բիզնեսին և աշխատանքին։ Փորձեք հանգստանալ, հակառակ դեպքում կարող եք փչացնել ձեր հեղինակությունը կամ դառնալ կոնֆլիկտների հրահրող։ Չպետք է ժամանակ վատնեք ամեն ինչ դասավորելու համար։ Ավելի լավ է լռեք։ Տղամարդկանց համար այսօր առյուծները կհայտնվեն ամենուր։ Ամեն ջանք գործադրեք ձեր լավագույն որակներն ու կարողությունները դրսևորելու համար։ Ձեր ջանքերն անպայման կփսակվեն հաջողությամբ։ Փորձեք այսօր ծրագրել ճամփորդություն կամ գոնե ընկերների հետ ուղևորություն դեպի բնություն։ Սա կօգնի ձեզ թեթևություն և ազատություն զգալ։ Կանանց համար այսօր հաջող ու բեղմնավոր օր է ձեզ սպասվում։ Աշխատավայրում գործընկերներն օգնություն ու աջակցություն կցուցաբերեն։ Ընկերներն ու ընտանիքը կաջակցեն ձեզ ձեր բոլոր ջանքերում։ Գլխավորը, ձեր կարծիքը ուրիշներին մի պարտադրեք ու խորհուրդներ մի տվեք։ Աշխատեք ավարտին հասնել բոլոր սկսած գործերը և երեկոն անցկացրեք ընտանիքի հետ։ Անձնական կյանք. Այսօր անսովոր օր է առյուծի համար։ Օտարերկրացիների հետ շփման հավանականությունը մեծ է, ինչը կարող է հանգեցնել հեռախոսահամարների փոխանակմամբ։ Նոր ծանոթություններն ի վերջո կվերածվեն ընկերական կամ ռոմանտիկ հարաբերությունների։ Լսեք ձեր ինտուիցիային, այն ձեզ կասի ճիշտ ընտրությունը։ Ընդունեք ուշադրությունը հակառակ սեռի կողմից, դուք դրան արժանի եք։ Ֆինանսներ. Օբյեկտիվորեն գնահատեք ձեր հնարավորությունները, չպետք է ստանձնեք առաջադրանքներ և նախագծեր, որոնք արդեն սկզբնական փուլում ձեզ դժվարություններ և թյուրիմացություններ են առաջացնում։ Հետաձգեք նաև ֆինանսական հարցերը, կարող եք գումար կորցնել։ Վեճեր սկսելու կարիք չկա, ամենայն հավանականությամբ ճշմարտությունը ձեր կողմից չէ։
Ձեր կարևոր ժամը 15-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնն է։ Կույսեր, եթե դուք դեռ նոր եք ձեր բիզնեսը մեկնարկում, ապա այսօր հետագա զարգացման հնարավորություն կունենաք։ Հնարավոր է ստանաք այնպիսի պատվեր, որի մասին կույսերը կարող էին միայն երազել։ Միևնույն ժամանակ մի մոռացեք ձեր առողջության մասին։ Եթե հետաձգում եք մասնագետի մոտ գնալը, ապա հիմա ժամանակն է։ Մարզվեք և մաքուր օդում զբոսնեք։ Այս ամենը կօգնի վերականգնել ձեր ուժերը։ Տղամարդկանց համար օրվա սկիզբը կարող է բարդ լինել։ Ձեր վրա ընկնելու ամբողջ աշխատանքը, որը կուտակվել է մի քանի շաբաթ։ Ժամանակն է ավարտին հասցնել բոլոր սկսած նախագծերը։ Ֆինանսական առումով նույնպես գործերն անկայուն են, կարևոր է ամբողջ կամքը բռունցքի մեջ հավաքել և շարունակել գործել։ Ձեր սպասվում է անսպասելի հանդիպում, որը կարող է որոշիչ լինել ձեր կյանքում։ Կանանց համար նվերներ տալու և ստանալու ժամանակն է։ Եղեք առատաձեռն, մի խնայեք ձեր սիրելիների նվերների վրա։ Զգուշացեք արկածներից, դրանք կարող են անհաջող ավարտ ունենալ։ Աշխատեք խուսափել երկար ճանապարհորդություններից ու անսպասելի հանդիպումներից։ Անձնական կյանք, շատ էներգիա և ուժ ունեք, ժամանակն է այն ծախսել անձնական կյանքի վրա։ Կիսվեք ձեր լավ տրամադրությամբ ձեր ընտանիքի հետ, շրջապատեք նրանց խնամքով և ուշադրությամբ։ Ձեր սիրելիների հետ ժամանակ անցկացրեք։ Միասին ռոմանտիկ ֆիլմ դիտելը հիանալի միջոց է օրը ավարտին հասցնելու համար։ Ֆինանսներ, հետաձգեք խոշոր գործարքները։ Այսօր դուք կարող եք սխալվել կամ բաց թողնել մի կարևոր դետալ, որն ավելի ուշ կհետապնդի ձեզ։ Կարող են ձեզ վաճառել մի բան, որը ձեզ ընդհանրապես պետք չէ, զգոն եղեք և ստուգեք ամեն ինչ։ Դրամախաղ խաղալիս որոշակի գումար շահելու հնարավորություն ունեք, կարող եք ռիսկի դիմել և վիճակախաղի տոմս գնել։ Օրվա կարևոր ժամը 11-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը սպիտակ է։ Խուսափեք աշխատավայրում չափի չատ էմոցիաներից, դա կազդի ձեր առողջության վրա։ Կշերքներ, ավարտեք այն ամենը, ինչ հետաձգում եք։ Համառությունն ու վճռականությունն այսօր ձեր անբաժան ուղեկիցներն են։ Եթե ժամանակ է մնացել, կարող եք նոր գործ ձեռնարկել։ Հեշտությամբ կհաղթահարեք բոլոր դժվարությունները, բայց զգուշ եղեք, մի չարաշահեք ուրիշների համբերությունը։ Ոչ բոլորն են ձեզ հետ նույն կողմում։ Տղամարդկանց համար, դուք համառ եք, ակտիվ, և ոչ մի դժվարություն չի կարող կոտրել ձեզ։ Ձեր վճռականությունը կօգնի ձեզ հասնել հաջողության։ Բայց դուք պետք է լսեք սիրելիների և գործընկերների խորհուրդներն ու առաջարկությունները։ Անձնական կյանքում դեռ փոփոխություններ չեն նախատեսվում։ Կանանց համար, ձեզ համար այնքան էլ լավոր չի լինի։ Դուք դյուրագրգիր կլինեք և ձեր ընդհանուր ինքնազգացողությունը նույնպես։ Այս վիճակը կխանգարի և կշեղի ձեզ աշխատանքից։ Վնասվածքի վտանգ կա, զգուշ եղեք և խուսափեք վտանգավոր գործողություններից։ Խանութներում ուշադիր ստուգեք ձեր մանրադրամները, կարող են խաբել։ Անձնական կյանք, սիրային հարաբերություններում կլինի ներդաշնակություն և փոխմբռնում։ Տարաձայնությունները կշրջանցեն ձեզ, անգամ վիճելի հարցերը լուծելիս կկարողանաք փոխզիջում գտնել։ Միասին անցկացնելու հիանալի ժամանակի համար պլանավորեք ուղևորություն դեպի թատրոն, ցուցահանդես կամ կինո։ Երեկոն ավարտեք ռոմանտիկ ընթրիքով։ Եթե դեռ չունեք հոգևոր ընկեր, մի հուսահատվեք, միգուցե այսօր դուք քայլ անեք դեպի ձեր ճակատագիրը։ Ֆինանսներ, այսօր ձեզ համար հեշտ կլինի ամեն ինչ կապված մասնագիտական ոլորտի հետ։ Բացառվում են սխալները աշխատանքի կամ ուսման մեջ։ Փորձեք ձեր օրը ռացիոնալ պլանավորել, առավելագույն օգուտներ քաղելու համար։ Հաջողությունը ձեզ կուղեկցի ամեն ինչում, իսկ եթե մոլախաղով եք զբաղվում, ապա օրը հաջողություն է խոստանում։ Վիճակախաղում շահելու մեծ հնարավորություն ևս կա։ Ձեր համար կարևոր ժամ և գույն չկա այսօր։ Կարիճներ, մոլորակների դիրքն այսօր չափազանց անբարենպաստ է ձեզ համար։ Դուք կարող եք զգալ, որ ձեզ թերագնահատում են։ Բայց մի տանջեք ինքներդ ձեզ, ձեր երևակայությունն ու կասկածամտությունը խանգարում են ձեզ իրապես նայել իրերին։ Իրականում ամեն ինչ նույնն է, ձեզ սիրում են և տանը, և աշխատավայրում։ Հանգստացեք և վեճեր մի հրահրեք սիրելիների հետ։ Տղամարդկանց համար, պետք է կենտրոնանաք ձեր ներաշխարի վրա և վերահսկեք ձեր մտքերը։ Հիշեք, որ դրանք կարող են նյութականանալ։ Այն, ինչ մենք արձակում ենք, այն էլ ստանում ենք։ Մտածեք դրական և ինքնուրույն որոշումներ կայացրեք։ Օրվա ընթացքում կարող եք նորություններ լսել, որոնք կազդեն ձեր հետագա կյանքի վրա։ Երեկոյան կզրուցեք ձեր ընտանիքի հետ։ Կանանց համար, ձեզ կթվա, որ շուրջը ամեն ինչ գլխի վայր է, ամեն ինչ նախկինի պես չէ, բայց մի անհանգստացեք, սրանք փոփոխություններ են դեպի լավը։ Փորձեք ուրվագծել նպատակների հստակ ցանկը և մի շեղվեք դրանից, այլապես կարող եք հասնել մի բանի, որնի վերջո ամենևին էլ անհրաժեշտ չէ։
Չափազանց արտահայտիչ մի հակ նվեք և ուշադրություն գրավեք ձեր վրա, այսօր դրա համար ճիշտ օրը չէ։ Անձնական կյանք, այսօր լավագույն օրը չէ ռոմանտիկ զգացմունքները ցուցադրելու համար։ Պետք է զգուշ լինեք բարեր ընտրելիս, որպեսզի չվիրավորեք ձեր զուգընկերոջը։ Ձեր այսօրվա հայտարարությունները չափազանց կոշտ կթվան և կարող են կոնֆլիկտային իրավիճակ հրահրել։ Շուտ քնեք, կարող եք նաև մարգարեական երազնել տեսնել։ Ֆինանսներ. Աշխատավայրում ձեզ անհրաժեշտ կլինի լիարժեք կենտրոնացում և ձեր ողջ մասնագիտական գիտելիքների օգտագործումը։ Բայց եթե այսօր բոլոր հանձնարարված խնդիրները հաջողությամբ ավարտվեն, կարող եք աշխատավարձի բարձրացում խնդրել։ Ամեն դեպքում այսօր լավ ժամանակ է պլանավորելու համար։ Օրվա կարևոր ժամը 16:30-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը շագանակագույն է։ Բուրըն գրաֆիկը կարող է հոգնեցնել ձեզ, մի փոքր հանգստացեք։ Աղեղնավորներ. Եթե աղեղնավորների համար ակտուալ է անշարժ գույքի հետ կապված գործարքների, բնակարանի արգու վաճառքի շնարարության հարցը, ապա այսօր ամեն ինչ պետք է լուծեք։ Ձեր բոլոր ջանքերն այս հարցում ապարդյուն չեն, շատ արագ կտեսնեք արդյունքները։ Լսեք նաև ձեր ինտուիցիային. Շրջապատի մարդիկ տարբեր արձագանքներ կունենան ձեր հաջողության վերաբերյալ։ Տղամարդկանց համար ակտիվ եղեք, քայլեք և սպորտով զբաղվեք։ Արժե նաև գնումներ կատարել և թարմացնել զգեստապահարանը։ Այսօր գումար կարող եք ստանալ և շատ անսպասելի, բայց դուք պետք է խնայողաբար օգտագործեք դրանք։ Համառությունն ու վճռականությունը ձեզ միայն օգուտ կտան այսօր ու կօգնեն խուսափել կոնֆլիկտներից։ Կանանց համար պետք է մտածեք ձեր կյանքի մասին, արդյոք դուք ճիշտ ուղու վրա եք։ Շատ հաճախ մարդիկ անում են այն, ինչ իրենց սրտում չէ, և օրորի գնում են իրենց դուր չեկած աշխատանքին։ Ժամանակն է ազնվորեն պատասխանել հարցին. Ինչ է ձեր կոչումը։ Եվ եթե գիտակցում եք, որ չեք սիրում այն, ինչ անում եք, ժամանակն է փոխել դա։ Եվ ձեր ընտանիքն ու ընկերները անպայման կաջակցեն ձեզ։ Անձնական կյանք, ինչպես որ ասում են, օդում ռոմանտիկ դրամադրություն է։ Մեծ է հավանականությունը, որ այսօր ձեր կյանք կգան նորություններ անցյալից։ Գուցե ձեզ զանգահարի դասընկերը կամ նախկին սիրելին։ Ամեն դեպքում աղեղնավորների համար այս ամիսը ստեղծված է հարաբերությունների ու սիրո համար։ Քայլեք, հանդիպեք, ճանաչեք միմյան, սիրահարվեք, իրական զգացողությունը ձեզ մոտ է, միայն պետք է տեսնեք այն։ Ֆինանսներ. Ձեր ֆինանսական վիճակն անկայուն է, հնարավոր են ինչպես վերելքներ, այնպես էլ վայրեջքներ։ Ամեն ինչ կախված կլինի ձեր կայացրած որոշումներից։ Թիմային աշխատանքն այսօր ցանկալի արդյունք չի բերի, այլ միայն լարվածության զգացում կառաջացնի գործընկերների շրջանում։ Ժամանակ հատկացրեք անհատական գործողությունների ծրագրի մշակմանը և աշխատավայրում ամեն ինչ կարգի բերելու համար։ Այս քայլերից հետո ձեզ համար ավելի հեշտ կլինի առաջ գնալ։ Օրվա կարևոր ժամը, ներդրումները և կարևոր որոշումներ կայացնելու համար 17:30-ից մինչև 18:30 րոպեն է, իսկ գույնը մանուշակագույն է։ Այճեղջյուններ. Այճեղջյունների համար լավ օր է, որպեսզի սկսեք գործեր ձեռնարկել, քան պլանավորել։ Ընդ որում ձեր գործունեությունից կշահեն ոչ միայն դուք, այլև ձեր շրջապատը։ Նույնիսկ ամենադժվար գործերն ու բարձր գագաթները կնվաճեք, եթե եռանդով ստանձնեք առաջադրանքը։ Կեսօրին դուք պետք է զբաղվեք ինքնազարգացմամբ և ինքնակատարելագործմամբ։ Այս նպատակների համար կատարյալ են գրքերը, վեբինարները, հայտնի հոգեբանների և մարզիչների դասախոսությունները։ Տղամարդկանց համար այսօր ձեզ հագեցած օր է սպասվում, լավ օր է սպորտով զբաղվելու համար, օրինակ լողալ լողավազանում, թենիս խաղալ կամ մարզվել մարզասրահում։ Այս գործողությունները ձեզ էներգիա կհաղորդեն ողջ օրվա ընթացքում։ Աշխատավայրում ձեզ սպասվում են կարևոր հարցեր, որոնց հաջող լուծման դեպքում ղեկավարությունը բոնուսով շնորհակալություն կհայտնի։ Անձնական կյանքում իրավիճակը կարող է արագ զարգանալ, պետք է պատրաստ լինել ճակատագրի տարբեր շրջադարձերին։ Կանանց համար հարմար օր է, տան համար գնումներ սկսելու և զգեստապահարանը թարմացնելու համար։ Կեսօրին հնարավոր է հանդիպել 5 ծանոթի հետ, ում վաղուց չեք տեսել։ Այսօր մի մերժեք օգնության ոչ մի առաջարկ, մարդիկ դա անում են սրտանց։ Անձնական կյանք, դա դադարեցրեք, դանդաղեցրեք արագությունը, գուցե նույնիսկ կանգ առնեք և նայեք շուրջը։ Այնքան գեղեցիկ բաներ են շրջապատում ձեզ։ Ընկնելով ինչ-որ երևակայական բանի հետևից, դուք չեք նկատում այն մարդկանց, ովքեր երկար ժամանակ ձեզ ուշադրության նշաններ են ցույց տալիս և փնտրում ձեր հայացքը։ Միգուցե դա ձեր հարևանն է կամ գործընկերը։ Այսքան կատեգորիկ մի եղեք, ժամադրության գնացեք նրանց հետ և նրանց սկսեք ավելի լավ ճանաչել։ Ֆինանսներ. Թույլ մի տվեք, որ այլ մարդիկ ձեզ ներքաշեն կոնֆլիկտների և վատ գործերի մեջ։
Քեզօգությունը պետք է պահպանվի ֆինանսական գործարքներում, որոնք տեղի կունենան ձեր աշխատավայրում։ Հակառակ դեպքում դուք կարող եք գումար կորցնել և պատասխանատվություն կրել ուրիշների սխալների համար։ Օրվա կարևոր ժամը 15-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը կանաչը։ Այսօր կմտահոգվեք ձեր զուգընկերոջ առողջությամբ, տարեք բժշկի ստուգում անցնելու համար։ Ջրհոսներ, հուսահատվելու ժամանակը չէ։ Ջրհոսները սկսում են իրենց կյանքում հաճելի և հետաքրքիր իրադարձությունների նոր փուլ։ Լավագույն բանը, որ կարող եք անել, կարելի է նաև անել, դա պլանավորել և նպատակներ դնել ապագայի համար։ Նախապատվությունը տվեք ձեր ցանկություններին և սկսեք գործել։ Վաղուց հետաձգված հանդիպումներ կազմակերպեք, դասավորեք թղթերը, կարգի բերեք իրերը և տունը։ Եղեք անկեղծ ձեր շրջապատի մարդկանց հետ։ Մի քողարկեք ձեր տրամադրությունը, դա կօգնի խուսափել թուրիմացություններից։ Տղամարդկանց համար, այսօր ջրհոսներին կուղեկցեն բախտն ու հաջողությունն ամեն ինչում, բարենպաստ օրի աշխատանքի համար։ Օրվա վերջում դուք կարող եք ձեզ հոգնած զգալ և նաև բավարարված կլինեք ձեր արածով։ Մի ծանրաբեռնեք ինքները ձեզ և հանգստացեք, ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Կանանց համար, զգուշ եղեք, օրն իր մեջ պարունակում է ուժային կառույցների, ճանապարհային ոստիկանության, աշխատակիցների հետ բախման կամ ազդեցիկ մարդկանց ճնշումների վտանգ։ Մի արեք անօրինական գործողություններ, պետք է զերծ մնա կասկածելի ճամփորդություններից և ծանոթություններից, խուսափեք ամբոխից և հանրային միջոցառումներից։ Անձնական կյանք, դուք պատրաստ եք լուրջ հարաբերությունների, հատկապես եթե ձեր սիրտը ազատ է, մի փորձեք տարբեր դերեր խաղալ նոր ծանոթների առջև, պարզապես հանեք ձեր դիմակը և ցույց տվեք, թե ով եք դուք իրականում, վերանայեք ձեր վարքագիծը։ Ֆինանսներ, լրջորեն մտածեք ներդրումներ կատարելու մասին։ Աշխատավայրում կարող եք նոր հետաքրքիր ծանոթություններ հաստատել, որոնք հետագայում կօգնեն ձեզ նախագծեր իրականացնելու և կվերածվեն իսկական ընկերության։ Ձեր կարևոր ժամը 14-ից մինչև 15:00-ը։ Կարևոր գույն այսօր չունեք։ Ձկներ, ձկների այսօրվա կարգախոսն է՝ վստահիր, բայց ստուգիր։ Նոր տեղեկություն կստանաք, որից կախված կլինի ձեր հետագա գործողությունները։ Ճիշտ որոշում կայացնելու համար հարկավոր է կրկնակի ստուգել ամեն ինչ։ Այսօր ձեր ակտիվությունը թույլ կտա անել ավելին, քան պլանավորել եք, բայց մի թողեք այս հնարավորությունը։ Ուշադրություն դարձրեք առողջությանը։ Տղամարդկանց համար, ձկների օրը բարենպաստ է նոր ծանոթություններ հաստատելու և հետաքրքիր մարդկանց հետ հանդիպելու, շփվելու և ավելի շատ հաղորդակցվելու համար։ Բայց մի թողեք այս շփումից օգտակար և հետաքրքիր բան սովորելու հնարավորությունը։ Սպասեք լավ նորությունների, որոնք կբարելավեն ձեր տրամադրությունը։ Կանանց համար, այսօր դուք բարձրունքում եք, հաջողությունը կուղեկցի ձեզ կյանքի բոլոր ոլորտներում։ Ձեզ կարող են այսօր նախանձել, բամբասել և ասեկոսներ տարածել, բայց մի տխրեք։ Արեք այն, ինչ սիրում եք, կամ ինչ-որ բան փնտրեք ձեր հոգու համար։ Անձնական կյանք, պետք չի աշխատանքի վայրում սկսել սիրային հարաբերություններ, սա հղի է երկուսի համար էլ աղետալի հետևանքներով։ Ուշադրություն դարձրեք հին ծանոթներին, որոնց թվում կան ձեր վաղեմի երկրպագուները։ Զբոսնեք, զբոսայգում, այսօր կարող եք հանդիպել ձեր երկրորդ կեսին։ Այն ձկները, ովքեր ամուսնացած են կամ շփվում են իրենց սիրելիի հետ, պետք է ավելի շատ ժամանակ տրամադրեն իրենց սիրելիներին։ Ֆինանսներ, ձկներ, զգույշ եղեք ու այսօր խուսափեք չմտածված գործողություններից ու որոշումներից։ Հանգստություն, միայն հանգստություն և նաև տոկունություն, սրանք ձեր հավատարիմ ուղեկիցներն են այսօր։ Օրը անբարենպաստ է մասնագիտական գործունեությունը փոխելու, ներդրումներ կատարելու, գործարքներ կնքելու համար։ Նյութական եկամուտներ չեն սպասվում, պլանավորեք ձեր բյուջեն ու զերծ մնացեք չմտածված ծախսերից։ Օրվա կարևոր ժամը 10:30-ից մինչև 13:00-ն է, իսկ գույնը կանաչը։ Այս կանա սիրելիներս, ձեզ լավ օր։